Զարթոնքի դիմակայության շարժում է կոչում հեկնել եւ գերիների մասին է խոսել եւ նաեւ փորձել է, չգիտեմ, հերթական անգամ հոնորեստելով ասել, թե բոլորովին այլ փաստաթուղթի մասին է խոսքը, ինչի մասին խոսում են, հա, Բրյուսելյան փաստաթուղթը, խնդրեմ, ձեր հավատարձը նա։ Կարող եմ ասել, այնպիսի տպավորություն է, որ միտեղ գնում է, մի բան է ասում, պայմանավորվում, մեկ այլ տեղ մի այլ բան է պայմանավորվում, եւ քանի որ տարբեր են պայմանավորվածությունները եւ հայտարարությունները, հետեւաբար պետք է այդպիսի նաեւ ելույթ լիներ, եւ այդ ելույթը հենց այդ տարբեր իրարամերժ պայմանավորվածությունների նաեւ արտացոլումն է, այսպես կարող եմ գնահատել իր ելույթը։ Այն, որ այդ ելույթում ոչ մի ճշմարտություն չկա, դա միանշանակ է, այսինքն այն, ինչ որ նա խոսում է, նա դա չի համապատասխանում իրականությանը, անցել է այդ այսպես կոչված հեղափոխություն տեղափոխությունից 4 տարի, շուտով 5-րդ տարին կլրանա։ Եթե ինչ-որ բաներ կային նախկինում, որը կատարվել էր և սխալ էր, և այդպիսի բաներ շատ-շատ էին ահռելի քանակությամբ, ապա նա եկել էր այդ խոստումով, որ պետք է այդ ամենը փոխեր։ Նա 2018 թվականի մայիսի 9-ին Ստեփանակերտում մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ լիազորված չէ Արցախի անունից վարելու բանակցություններ, եւ այլևս նա Արցախի անունից բանակցություններ չի վարելու, բայց հակառակ այդ իր խոստումի պարզվում է, նա բանակցություններ էլ է վարել, խորը բանակցություններ է վարել, պայմանավորվածություններ է ձեռք բերել, եւ դեռ ավելին, մի քանի ժամ հետո, երբ գրում է, որ Շուշիի համար տեղի են ունենում մարտեր, մեկ է պարզվում է, որ նա հայտարարություն է ստորագրում, որով հանձնում է Արցախը։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ այս մարդու ոչ մի խոսքին չպետք է մենք հավատանք, այն ինչ որ նա անում է, մենք պետք է պատկերացնենք դրա հակառակը, այսինքն ամեն ինչ տեղի է ունենալու հակառակը վատ իմաստով, այլ ոչ թե դրական իմաստով։ Հիմա, որպիսի մենք կարողանանք հաղթահարել այս ճգնաժամը և այս դժողքը, որում մենք հայտնվել ենք, մեր համար շատ կարևոր է ոչ միայն շարժումը, այս շարժումի նաև արդեն նյութականացված տեսքը։ Դա պետք է լինի այն ժամանակավոր կառավարությունը, հայտարարված և ծրագիրը և ժամկետները, որը պետք է սկսի արդեն գործել այդ կառավարությունը։ Մինչդեռ այս փուլին մենք չենք հասել, հետևաբար եթե մենք այս փուլին չենք հասել, ինքը կարող է հայտարարել, որ իբրև թե այսօր արբանյակ է, արդեն տեղադրել տիեզերքում, արդեն մենք ունենք հայկական արբանյակ, այս հայկական արբանյակը կարող ենք համեմատել, ուղղակի համեմատական է այն ինքնաթիռներին, որի ֆոնին նկարվում էր, հայտնի այդ լուսանկարների հետ կարող ենք համեմատել, որը ոչ մի պիտանելություն չունեցավ 44-օրյա պատերազմի ժամանակ, նույնն էլ այս արբանյակը, ոչ մի տվյալ չի հրապարակված, սա ինչ արբանյակ է, ինչի համար է, ինչ կարողություններ ունի, արդյոք դա օգտակար է, թե օգտակար չի լինելու, թե սա ուղակի հերթական մի խաղալիքն է, թուրքական միգուցե լիրայով գնաց, այսինքն մենք հասկանում ենք, որ ամեն անգամ մեզ փորձում են խաբել, այսինքն մեր հանրության այն հատվածին, որը չունի բավարար գիտելիքներ պատկերացում կազմելու և վերլուծելու, թե ինչ է կատարվում, մի գուցե այդ հայտարարությունները երեկվա թվային մարդկանց համար արժանահավատ և այսօրվա այս արբանյակի վերաբերյալ հայտարարությունը մի սենսացիոն բնույթ կրեր, բայց իրականում սրանք ուղղակի նորից մանիպուլացիայի ենթարկելու, խաբելու հնարքներ են, որը ծրագրված
հրամցնում են մեր հանրությանը, այսինքն ծրագրված տեքստը տալիս են, այս մարդը այդ տեքստը վերարտադրում է այդ իր այսպես կոչված ժողովրդական խոսքով, տեսքով, փչացած ատամներով կամ այդ փնթի վիճակով, որ տեսեք, ես ձեզանից մեկն եմ և տեսեք ինչ նվաճումների մասին եմ ես խոսում և եթե կա ինչ-որ խնդիր, եթե մենք այսօր այսպիսի վատ վիճակի մեջ ենք, ապա այդ ամենը, ամենի մեղավորը նախկիններն էին։ Մինչդեռ արդեն 5 տարի է, նա այսօր իշխանության ղեկը իր ձեռքում է, արդեն ինքը ամենամենա նախկինն է դարել։ Էլ չեմ ասում, որ իր ծակումն էլ է նախկին։ Այո, չեք հիշում ինքը սահմանապատում կանգնեց, ասեց, մենք ունենք ամենապահով բանակը, ամենապահով սահմանները, ամենահզոր բանակը, զինատեսակը, այսինքն ի՞նչ է, դա որտեղից էիք դու ստացել։ Մենք իրապես ունեինք բավականին, եթե դու ունես 5 միլիարդի զենք, Ալիևն ասում է, վերցրել եմ 5 միլիարդի զենք, սա նշանակում է, որ առնվազն 10-ն էլ մնացել է։ Անժելա ջան, մենք անցել ենք 2016 թվականի պատերազմով, որը տևել է 4 օր։ Այդ 4 օրերի ընթացքում մենք ունեցել ենք իհարկե կորուստներ, բայց այնուամենայնիվ, եթե չլիներ այդ զինադադարը, մենք կարող ենք նաև այդ ժամանակ այդ նույն հորադիս ստանցիան, որը այդ վարազաթում Լելեթեփեի հարևան մոտակայքում է գտնվում, մենք նույնիսկ կարող էինք դա ազատագրեինք։ Այսինքն մեր բանակի կարողությունները, պատրաստվածությունը բավականին մարտական և կարող վիճակում է եղել։ Եվ 16 թվականի պատերազմում մենք պետք է նաև իհարկե որոշ տվյալներ ունենանք, այնուամենայնիվ պատերազմի դադարեցման պահանջը և խնդրանքը եկել է մեր թշնամիների կողմից, այսինքն Ադրբեջանի կողմից։ Դա նշանակում է, որ մենք բավականին ուժեղ վիճակում ենք եղել, թե պետ այդ ժամանակ նույնպես եղել է դավաճանություն, ես այդ կարծիքի եմ, որովհետև հետախուզությունը իմացել է, որ պետք է տեղի ունենա հարձակում, որովհետև բավականին ծանր տեխնիկա են դուրս բերել անգարներից, հետևաբար մենք իմացել ենք այդ մասին և կարող ենք ավելի պատրաստված լինենք, բացի նրանից, որ դիմակայինք նաև գրող կազմակերպեինք և այլն։ Այսինքն 2016 թվականին թշնամին հաշվարկել էր մեր հնարավորությունները և կարողությունները։ Եվ արդեն 2020 թվականին պատրաստված, որ մենք ունենանք նախապես պայմանավորվածություն, պայմանավորված պատերազմ, բայց նույնիսկ այս պարագայում մենք պարտվել ենք ընդամենը 2.5 շրջան, մնացածը ամբողջը դավաճանությամբ, անակնկալ այդ հայտարարությամբ, իբրև թե փրկում է մարդկային կյանքեր, ուղակի ստորագրությամբ հանձնվել է թշնամուն, այսինքն նույն թշնամին, նույն այդ կիրտ իր գործընկեր թշնամին հայտարարեց, որ մենք չենք կարող ազատագրել, գրավել իրենց ասածով քարվաճառը, որովհետև դա անհնարին էր, և իրապես այդպես է 44 օրվա ընթացքում այդ թեժ մարտերի, երբ մեր բանակը չի մոբիլիզացվել, հոկտեմբերի 3-ից դադարել են բանակի մոբիլիզացիան, այսինքն մենք չենք համալրել մեր զինված ուժերը առաջին գծում, մենք թույլ ենք տվել, որպիսի թշնամին անակնկալ, մինչդեռ իմացել են, Արայիկ Հարությունյանը հանդիպման ժամանակ հայտնեց, որ հենց հաջորդ օրը, երբ նա ստանձնել է Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնը, իմացել է, որ լինելու է պատերազմ։ Բացի այդ իմանալուց հետո իրենք անցկացրել են ազգային անվտանգության խորհրդի նիստ, այսինքն հսկայածավալ ժամանակ են ունեցել, նույն այսօրվա այստեղի գործող իշխանությունը իմացել է, որ կարող է լինել հարձակումներ, բայց
այդ հարցակումների համար ընդհակառակը բարարդ հող է պատրաստվել, որպիսի հանձնեն մեր հայրենիքը, հանձնեն պայմանավորված պատերազմով և զոհերով, սա է եղել, այսինքն մենք հասկանում ենք, որ ինքը եկել է իշխանության և իր իշխանության արդեն փաստագրված ժամանակահատվածում, այսինքն մենք փաստերով ենք խոսում, ասել է, որ չեմ բանակցելու Արցախի անունից, բանակցել է, ասել է, որ Արցախի վերաբերյալ ինքը ոչ մի լիազորություններ չունի, բայց Արցախի մասով ստորագրել է, Արցախը հանձնելու մասով, հիմա էլ գնում է տարբեր մայրաքաղաքներ, բանակցում է, փակ հանդիպումներ է ունենում, բանակցությունների մասին հայտարարություններ են հնչում այդ միջնորդների կողմից, որտեղ ինքը փորձում է հերքել այդ միջնորդներին, ասում է, որ այդպես չի ասել, այնպես է ասել եւ այլն, բայց հստակ փաստացի տեղի են ունենում կրկին խորը բանակցային գործողություններ, որոնք նորից բերելու են դժբախտության, հետևաբար դրա համար եմ ասում, որպիսի այս մեր ազգային ազատագրական շարժումը ունենա իր պտուղները, մենք հիմիկ արդեն այսօրվանից ուշացել ենք, մենք շատ ենք խոսել այդ մասին, պետք է ստեղծվի ժամանակավոր կառավարություն, կառավարությունը պետք է այդ ժամանակավոր հայտարարի ժամկետների մասին և իր ծրագրի մասին, մեր դուրը թա առաջին հերթին պիտի հեռացնեն դիքի փոխադրել ծրագրերը կլինի գլխավոր ծրագիրը նպատակը գործողությունը հեռացնել իրեն չեն հեռացնում հիմա հենց դա հիմա ես ինչ եմ ասում որպեսզի նրան հեռացնեմ դա չպետք է կարողանա այս մենք քիչ չենք ասեմ ձեզ բավականին կազմակերպված, գաղափարական մարդիկ են գնում հրապարակ։ Հիմա այս մարդը, ով մեր անունից, Արցախի անունից, ընդեմ մեզ, ընդեմ Արցախի, ընդեմ մեր ազգային շահի, գնում է բանակցում է, վերջ ի վերջով կարողանում է ազատ տեղաշարժվել։ Այս իր ազատ տեղաշարժը պետք է սահմանափակվի, ինչպես այդ մարդկանցով մենք կարող ենք շրջափակել ոչ թե 5 րոպեով կամ 10 րոպեով, ընդհանրապես շրջափակել այն բնակատեղին, որտեղ նա գտնվում է, դա Կոնդի ամառանոցն է, այդտեղից նա չպետք է կարողանա ընդհանրապես մի քայլ կատարել, և եթե պետք է կատարվի գործողություն տեղաշարժման վերաբերյալ, ապա այդ գործողությունը պետք է լինի ձեռնաշխտաները անցկացնել Նիկոլ Փաշինյանի ձեռքերի, և նրան տեղափոխել այնտեղից մեքենայով քրեակատարողական հիմնարկ, այն վայրը, որը իր հարազատ վայրն է, սա պետք է լինի գործողությունը, բայց դրա հետ զուգահեռ իհարկե պետք է հնչեն այն ծրագրերը, որը առաջիկայում մենք պետք է իրականացնենք, այսինքն որպիսի հաղորդակից լինի այդ գործողությունը, Նիկոլ Փաշինյանի մեկուսացման գործողությունը, նրան հեռացնելու գործողությունը, հաղորդակից լինի մեր մնացած պատկերացումների հետ, դրա հետ զուգահեռ պետք է լինի նաև այդ ժամանակավոր կառավարության կազմը, այդ ժամանակավոր կառավարության պաշտոնյաները, ովքեր որ ստանձնում են այն առաջի քայլերը, որ պետք է կատարեն, զուգահեռաբար դա պետք է լինի, եթե դա զուգահեռաբար չի լինում, անմիջապես չի լինում, սպոնտանի խնդիր է չկա, այսօր կարող են հիմա որոշել գնալ շրջափակել և թույլ չտալ, որպիսի նա տեղաշարժվի։ Եվ մի կարևոր բան, տեսեք, ոստիկանական գործողություններ տեսնում ենք, ձերբակալությունները վերջին հարցն է, հա, դուք չնայած լավ է, արդեն ունեցել եք խոսել ձերբակալությունների մասին, բայց այսօր Telegram Dejavu Ալիպով ինչ ինֆորմացիա է տարածվել։ Ոստիկանության տնտեսական մասի պետ Արշան Ներսիսյանը անցած շաբաթ Նիկոլ Փաշինյանի գործարաններին մեկ նա զորին է փոխանցել 100 բնետավորի 70 սովորական զորքերի համազգեստ։
հույժ գաղտնի ու դավանի այս տեղեկության մասին մեզ հայտնած մարդիկ տեղեկացնում են, որ հաջորդին փոխանցվելու է սաղավարտներ, վահաններ, մահակներ, թե ինչի համար է արում այս ամենը, որովհետև սպասում են։ Այն, որ ինքը երեք հայտարարեց, որ սպասելու է, որպիսի ինքն իրենով շարժումը թուլանա, մարի, վերանա, մենք եկեք դրա հակառակը մտածենք, որովհետև ինչ ասվել է արդեն որպես պաշտոնյա, ինքը կատարել է դրա հակառակը, հետևաբար բացի նրանց, որ հակառակն է կատարել, մենք տեսել ենք, չէ, այդ բիրտ ուժը այս մեկ ամսվա ընթացքում, որը գործադրվել է խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Հետևաբար ես կարող եմ ասել, որ խաղաղ ցուցարարները, այո, կարող են նորից արժանանալ այդպիսի վերաբերմունքի, անմարդկային վերաբերմունքի, նրանց նկատմամբ բիրտ ուժի օգտագործմանը, բիրտ ուժի գործադրմանը, բայց դա որևից կերպ չի կարող կաշկանդել այն կամքը, որը ունեն այդ խաղաղ ցուցարարները։ Խաղաղ ցուցարարները հստակ գաղափարական մարդիկ են։ Կան մարդիկ, ովքեր, որ այո, իր աջակիցները գաղափարական չեն, նրանց գաղափարը միայն սահմանափակվում է նրանով, որ պիսի գնան Թուրքիա, առևտուրան են գան, մի փոքր էժան ինչ-որ ապրանքներ գնեն, ավելի թանկ վերավաճառեն, այդպիսի աջակիցներ ունի այսօրվա գործող իշխանությունը, բայց դա չի կարող լինել գործոն այն գաղափարի դեմ, որը կրում են այսօրվա խաղաղ ցուցարարները։ Խաղաղ ցուցարարներից մեկն էլ ես եմ, ով ունի հստակ ընդգծված քաղաքական դիրքորոշում, որը վերաբերում է մեր ազգային շահին, մեր ազգային շահի պաշտպանությանը։ Անկախ նրանից, իմ նկատմամբ կա այս պահին քրական մեղադրանք, իբրև թե ես բռնության կոչեր եմ արդարացրել, որը վերաբերել է իբրև թե Նիկոլ Փաշինյանին եւ այլն, Էրդողանին, Ալիևին, այսինքն ես հիմա մեղադրյալ եմ, բայց դա դեռ չի, դա ոչինչ չի նշանակում։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը իմ դեմ հայց է ներկայացրել դատարան, իբրև ես իրեն զրպարտել եմ այդ հայցի ներքո, ինձ դատական ակտ է կայացվել և ինձ պետք է նաև ֆինանսական պատասխանատվության կանչեն, ես պետք է վճարեմ Նիկոլ Փաշինյանին, հայցը բավարարել եմ մասնակի, դա նույնպես ինձ չի կաշկանդելու, չի կաշկանդելու բոլոր այն գործողությունները, որը կատարվեցին կարմիր բերետավորների կողմից, այն բիրտ ուժի գործադրումը, որի հետևանքով երկու անգամ ես ստացել եմ մարմնական վնասվածքներ։ Ինձ չի կաշկանդելու նաև այն պատվերը, որի ներքո պայթեցրեցին և հրկիզեցին ամուսնուս ավտոմեքենան մեր Բաքուն կայանած, այսինքն մեզ դա չի կաշկանդելու, կաշկանդվելու եք դուք, և դուք պետք է մտածեք բոլոր այն մարդիկ, ովքեր այդ բիրտ ուժը գործադրում են, հատկապես ոստիկանները, որովհետև նրանց պատկերները, տեսախցիկները փաստագրում են, որը ապագայում լինելու են քրական գործի շրջանակում որպես ապացույցներ իրենց մեղադրանքը հիմնավորելու համատեքստում և նրանց դատապարտելու համատեքստում։